Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամեկլուսի iFE+ հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Ալյանս կուսակցությունն առաջիկա խորհրդանական ընտրություններին կմասնակցի Ծառուկյան դաշինքի կազմում։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշեց կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանը, սակայն նա չասաց, թե այդ արդիվ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպում եղել է թե չէ։ Եթե ձեզ հետաքրքրում է Գագիկ Ծառուկյանի հետ կապը, ապա կրկնում եմ, ես այն մարդը չեմ, որ երբևէ այդ կապը դադարեցրել եմ։ Սասնածերեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանի եղբոր Արարատ Խանդոյանի գործով դատարան պետք է հրավիրվի նաև ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը և Խորինացի փողոցում եղած այլ անձինք։ Պաշտպան Արաղ Արագյոզյանը հայտարարել է, որ շուտով նման միջնորդություն է ներկայացնելու դատարան։ Մեր ուսմունքներով հեշտվելու է, որ Արարատ Խանդոյանը ինչ-որ մեկին հարվածել է կամ ինչ-որ մեկի նկատմամբ բռնություն է կիրառել։ Համաշխարհային բանկի վերջին հետազոտության համաձայն, եթե միջին վիճակագրական հայկական ընտանիքում քաղցկեղով հիվանդ կա, ապա այդ ընտանիքը հասնում է ծայրահեղ աղքատության։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ծաղիկ Վարդանյանի խոսքով, պետությունը փորձում է քաղցկեղի բուժման ծախսերի մի մասը վերցնել իր վրա։ Դա հաշմանդամներն են, դա 0-7 տարեկաններն են, դա պատերազմի մասնակիցներն են։ Նրանք համավճար են ստանում 300,000-ի չափով տարեկան։ Իսկ եթե չիներ արված, ապա ստանում է 150,000-ի չափով տարեկան։ Հայ ու ռուսկաբանները ոչնչով չեն զիջում արտասահմանյան բժիշկներին, կարծում է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի գործադիր տնօրեն Խաչանուր Հակոբյանը։ Նրա խոսքով մեր երկրում քաղցկեղի լիարժեք բուժմանը խանգարում է համապատասխան սարքերի բացակայությունը։ Եթե մենք ունենայինք ճառագայթի կամ չգիտեմ քիմիոթերապիայի այդ լայն հնարավորությունները, բնականաբար մեր այցելուները մեզանից երբևիցե դժգոհ չէին մնա։ Ուզում ասել, որ հագեցվածությունը հիվանդանոցների խանգարում է բժիշկներին դրսևորել իրենց մինչև վերջ ու ամբողջ իրենց գիտելիքների թափով։ Այսօր հերթական տեսաուղերձով հանդես է եկել Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Նա կոչ է արել ժողովրդին ճեղքել մեր ազատության ու արդարությանը խոչընդոտող բոլոր արգելքները։ Պետությունը Սեյրան Օհանյանի տպավորությամբ չի արժևորում հողագործի ուսուցչի բժշկի պարկեշտությունը։ Երկրի ողջ ռեսուրսները կենտրոնացած են փոքրատիվ մարդկանց ձեռքին, իսկ իրապես աշխատողին ասում են՝ փող չկա, մտահոգություն է հայտնում Սեյրան Օհանյանը։ Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը տեղեկացնում է, որ բանակից զորացրված ուսանողները, որոնք 2016 թվականի ապրիլի 2-ից 5-ը մասնակցել են մարտական գործողություններին, ստացել են ուսման վարձի առնվազն 50% զեղչ։ Վարձավճարի զեղչման համար հիմք է հանդիսացել զինգրկույքում մարտական գործողություններին մասնակցելու վերաբերյալ գրառումը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները պաշտպանի հանձնարարությամբ այցելել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, հանդիպել այնտեղ պահվող հացադուլ և ջրադուլ հայտարարած կալանավորված Ներսես Պողոսյանին։ Պարզվել է, որ Ներսես Պողոսյանը դիմում է ներկայացրել հացադուլի և ջրադուլի դադարեցման վերաբերյալ։ Ներսես Պողոսյանը կալանավորված է 100-ամյակն առանց ռեժիմի շարժման առաջնորդ Ժիրայր Սեֆիլյանի գործով։ Օրվա լրահոսը։ Իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ։ 19 տարի առաջ այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարվում է նախագահի պաշտոնից, իշխանության մեզ հայտնի մարմիններից մեկի մասին նա ավելի վաղ կատակել էր։ Մյուսի հետ Լևոն Տեր-Պետրոսյանն ավելի երկար էր գործ ունեցել և նրա գործունեության մասին այդպես էլ կատակելու տրամադրություն չունեցավ, հատկապես մարտի 1-ից հետո։ Կարելի ասել Սերժ Սարգսյանը սադիստ է։ Երրորդի Վազգեն Սարգսյանի մասին Լևոն Տեր-Պետրոսյանը դեռևս իշխանության ընթացքում ասել էր, ոչ ոք չարժե նրա ճկույթը հոկտեմբերի 27-ից հետո, վատ ոչինչ։ Ուտելով նրա գլուխը այսօր նրանք դրոշ են դարձել Վազգեն Սարգսյանին, սրանից ավելի մեծ սրբապատկություն ես չեմ պատկերացնում։ Պատկերացրեք այսօր Վազգեն Սարգսյանը ոչ լիներ, ինչ էր ասելու այս հանրապետական կուսակցության մասին։ Իշխանության հայտնի ուժերը նախագահին հրաժարական պարտադրելը բացատրեցին Ղարաբաղի հարցում նրա զիջողական տրամադրությամբ։ Տեր-Պետրոսյանն ասում էր, որ Արցախը պատրվակ է։ Իմ միակ առաջադրած խնդրանքը տարբերակը եղել է Արցախի հարցում յետքայլ անելը,
իրավիճակը գոնե ակտիվ սարսեցնել է։ Վարչապետը եւ ուժային երկու նախարարները Լևոն Տեր-Պետրոսյանի Արցախի լուծման փողզիջումային փուլային տարբերակը չէին ընդունում, հենց նրանց ջանքերով էլ Ղարաբաղը դուրս մնաց բանակցություններից։ Մենք անհրաժեշտ ենք համարում կարգավորման գործընթացին Լեռնային Ղարաբաղի ներգրավումը։ Ռոբերտ Քոչեյանի իշխանության ընթացքում Ղարաբաղի հարցն այդպես էլ չլուծվեց, Ղարաբաղը չվերադարձավ բանակցային սեղան, քննարկումների թեմա դարձան Քիվեստը, Մեղրիի Թնջուկով եւ Մադրիդյան սկզբունքները։ 2008-ին Քոչեյանին հաջորդելու էր Սերժ Սարգսյանը։ Վաղը չէ, մյուս օրը ես ընտրելու եմ Սերժ Սարգսյանին, որովհետեւ լավ եմ ճանաչում նրան։ Սերժ Սարգսյանի կառավարման 9 տարիների ընթացքում Ղարաբաղի հարցով բանակցություններում որևէ առաջընթաց չգրանցվեց, արդյունքում տեղի ունեցավ ապրիլյան քառորիա պատերազմը, Ղարաբաղը կորցրեց 800 հեկտար։ Ռազմավարական առումով կամ մարտավարական առումով այդ տարածքները որևէ նշանակություն չունեն։ Երեք Սերժ Սարգսյանը խոսել է քաղաքական գործչի արիությունից եւ նկատել, թե Լեռնային Ղարաբաղի խնդրում ճնշումների տակ զիջումների չի գնա։ Հենց այդ առիթով էլ նա ակնարկել է, թե ինչը կհանգեցնի իր հրաժարականին։ Որևէ ճնշում, լինի դա արտաքին, թե ներքին, չի կարող ազդել հակառակ պարագայում մեր տուն գնալու ժամանակ։ Պետական բյուջեն փող չունի, քանի որ 25 տարվա ընթացքում իշխանավորները ազգային հարստությունը անարդյունավետ են կառավարել։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց եւ նրանց հետ փոխկապակցված անձանց եկամուտների ձևավորման աղբյուրներն ուսումնասիրելու համար հայ ազգային կոնգրես խմբակցության անդամ Նիկոլ Փաշինյանն առաջարկում է ստեղծել ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով։ Օրինակ Սերժ Սարգսյանի եղբայրը բոլոր բիզնեսներում 50% փայ ունի եւ մի քանի միլիարդակ ուտակ է։ Նախագծով առաջարկվում է նաև, որ պաշտոնատար անձը պետք է նոտարով հաստատված լիազորագիր տա նորաստեղծ հանձնաժողովին, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի աշխարհի ցանկացած վայրում կարողանա ստուգել նրա բանկային հաշիվներն ու ունեցվածքը, կամ թե ում անունով են դրանք։ Նրանց հետ փոխկապակցված քուր, եղբայր եւ այլն, ես կարծում եմ, որ հետագայում պետք է օրենսդրական նախաձեռնություն անել այդ զոնքաչների բազմաչարչար ինստիտուտի հետ կապված։ Սիրուհիները, գիտեք, պարոն Մարտիրոսյան, այնուամենայնիվ այդ կարծում եմ, այդ հանրապետական խմբակցությունը այդ թեմայով հատուկ կարծիք կունենա։ Որքան ժամանակ անհրաժեշտ կլինի հանձնաժողովին, որպեսզի կարողանա իրականացնել այդ ուսումնասիրությունները։ Դա կախված է նրանից, իրենք ինչքան գույք ունեն։ Ես չեմ ասում, որ յուրաքանչյուր գույքի հետևից քայլերով գնալու եք, տեսնու եք առկա է, թե չէ, ասենք Կոլոմբոսի ճանապարհորդությունը չի լինելու դա։ Հայաստանի հանրապետական կուսակցության падգամավորները Նիկոլ Փաշինյանի այս նախաձեռնությունը համարեցին նախընտրական, որն իր մեջ ներառում է նաև պոպուլիզմ։ Սերժ Սարգսյան երևի տենց հատուկ ուսնանով տվել, որ ամեն անգամ, երբ որ ես խոսում եմ, հիշատակեք, որ ինչ որ մարդիկ ինչ կապում են իշխանությունը, ձեզ հետ են կապում, որևէ մեկը որևէ մեկին ուզում է վատություն անի, ասում եք, գիտես, ես բան իշխանության հետ կապված եմ։ Այսինքն բանը, իշխանությունը, ձեր իշխանությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ նմանվում է պորոտի կամ ինչ-որ սուր վիրուսային հիվանդություն տարածող մեկի, որ այդ կապ ունի, հեռու մնացեք իրանցից։ Նիկոլ Փաշինյանի նախագիծը քվեարկությամբ չմտավ ազգային ժողովի օրակարգ։ Միակ կողմ արտահայտվողը հայ ազգային կոնգրեսի պատգամավոր Գագիկ Ջանգիրյանն էր։ Ժառանգություն կուսակցության անդամներն այսօր էլ չորոշեցին, որ ուժի հետ կգնան ընտրությունների։ Խորհրդի 3 ժամ տևած նիստից հետո պատգամավոր Զարուհի Փոստանջանը մանրամասներից չխոսեց։ Որոշում դեռ չունենք, Արմենը պատասխանի բոլոր հարցերին։ Մեկ բան հստակ է, ժառանգությունը կմասնակցի ընտրություններին ոչ միայնակ։ Քվեարկություն եղել է եւ խորհրդը որոշել է, որ Դաշինքով են մասնակցել։ Այսօրվանից պաշտոնապես կսկսվեն բանակցություններ Ելք Դաշինքի եւ Սեյրան Օհանյանի ու Վարդան Օսկանյանի հետ։ Հայտնի են այդ ուժերի հետ պաշտոնական բանակցողները։ Ես Հովսեփ Խուրշուդյան, Ստեփան Ասանջալալյանը, Ռաֆիկ Հակոբյանը, Մամիկոնը Սարգսյան։ Իսկ արդյոք Զարոյի Փոստանջանը կմասնակցի ընտրարշավին։ Ժառանգության միակ պատգամավորը միայնակ մասնակցելու կողմնակից էր։ Քանի որ այդ հարցը չենք քննարկել, այդ հարցի հասցեատերը միանշանակ ես չեմ ըլտիքին տեսնում։ Զարոկյան Դաշինքի հետ շփումներն այս պահին դադարեցված են։ Այդ Դաշինքի հետ կապված պաշտոնական այլևս որևէ հարաբերություն չկա։ Ինչ արդյունքներ տվեց ժառանգության բանակցություններն այլ ուժերի հետ, հայտնի կդառնա մի քանի օր անց։ Ցմահտատապարտյալ Արմեն Տեր-Սահակյանը արդեն 15 օր է գտնվում է հացադուլի մեջ եւ հանդիպում է պահանջում Սերժ Սարգսյանի վերահսկողական ծառայության պետ Ֆելիքս Ցոլակյանի հետ։ Իսկ այսօր վերաքննիչ դատանում Արմեն Տեր-Սահակյանը բողոքարկում էր վաղաժամկետ ազատ արձակման դիմումը 1 տարով հետաձգելը։ Գիտեմ, հետո Գարմենտ Նորից հետաձգեն աշխատանքը,
Հացատուլի մեջ գտնվելն էլ պատճառ հանդիսացավ, որ նա դատարանին դիմելիս ոտքի չկանգնի։ Արմեն Տեր-Սահակյանը դատապարտվել է ՑՄԱ ազատազրկման ներքին գործերի նախկին նախարար Ֆանոս Սիրադեղյանի և մյուսների գործի շրջանակներում։ ՑՄԱ ազատազրկման դատապարտվածին զարմացնում է, եթե վաղաժամկետ ազատարձակման ինստիտուտը Հայաստանում չի գործում, ապա ում համար է օրենքը։ Դատավոր Մխիթար Պապոյանը, ով չցանկացավ տեսանկարահանվել, խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո մերժեց բողոքը։ Որոշումը վերաքննիչ դատարանի արդարացիչ էր։ Ընդհանրապես դատարանը Արմեն Տեր-Սահակյանի բողոքը մերժելու հիմքում դրել էր արտադրության նախարարի 2008 թվականի հրամանով սահմանված չափորոշիչներ, որոնք որոշում կայացնելու պահին, այսինքն այդ հրամանը ճանաչվել էր ուժը կորցրած։ Որոշումը կբողոքարկվի Վճռաբեկ դատարան։ Նուբարաշենի բանտն այլևս փրկել չի լինի, ոչ բարեկարգ և խոնավ վիճակում պահվող կալանավորների տանջանքներին վերջ կտրվի միայն մեկ դեպքում։ Փակել Նուբարաշեն քրեակատուական հիմնարկը միանշանակ և մարդկանց տեղափոխել արմավիր քրեակատուական հիմնարկի շենք։ 37 տարի առաջ կառուցված շենքի առաջին հարկնան Մխիթար վիճակում է, կալանավորների մեծ մասը վերջերս այնտեղից հեռացվեցին, բայց նկուղային հարկում դեռ մարդիկ են պահվում։ Այստեղ 7 օր կարանտին են անցնում նոր ազատազրկվածները, բաժախցերը ևս առաջին հարկում են։ Բանտի ծանր պայմանները հանգեցնում են նաև արյունոտ միջադեպերի։ 10 օր առաջ առաջին հարկի իրենց խցերից հեռանալ հրաժարվող կալանավորները դիմեցին ինքնավնասումների, տեղափոխվելով հիվանդանոց։ Նրանք պնդում են խուցը, որտեղ ուզում են իրենց վերաբնակեցնել, վատն է։ Գործին խառնվեց օմբուդսմենը, նա կալանավորներին համոզեց տեղափոխվել նոր խուց, ավելին հայտարարեց, որ իրենց խոստացել են պայմանները բարելավել։ Հստակ ժամկետներ չեն նշել, բայց ողջամիտ ժամկետում այդտեղ բարենորոգման աշխատանքները պետք է ավարտվեն։ Խոնավ ու անբարեկարգ խցերը միակ խնդիրները չեն, որ բնութագրական են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկին, այստեղ նաև հայաստանյան այլ կալանավայրերում խոսք չկա դատապարտյալներին տրվող որակյալ սննդի, բժշկական բավարար ծառայության, իրավական աջակցության մասին։ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկը նաև ուղղված է մարդու արժանապատվության համակարգային նսեմացմանը։ Քրեակատարողական հիմնարկների ղեկավարները զերծ են մնում կալանավորների հետ ուղիղ հանդիպումներից։ Իրավապաշտպանի պնդմամբ Պետերը գերադասում են ներքին հարցերը լուծել այսպես կոչված զոննայողների միջոցով։ Պետք է դրանց մեկուսացնենք մնացած դատապարտյալներից և ազատազրկվածներից։ Թող շփվեն միայն անձնակազմ հետ, դենամ ինչ են շփվում իրար հետ։ Առնեք, տվեք, սիրեք, ատեք։ Իրավապաշտպանի գնահատմամբ խնդիրների բազմազանության պայմաններում տեսանելի չէ արդարադատության նախարարության կարգավորիչ ձեռքը։ Կայքերում և Facebook-ում այսօր ամենակննարկվող քաղաքական թեման այն է, թե ով որտեղից է դուրս եկել և որտեղ է մտնելու, ով ում հետ է դաշինք կազմելու, ինչպես նաև ով որ ցուցակում ինչ տեղ է զբաղեցնելու։ Ավելի քիչ է խոսակցությունն այն մասին, թե ինչ են կուսակցությունները պատրաստվում անել ընտրություններում հաջողության հասնելու դեպքում, ինչպիսի ծրագրեր են պատրաստվում իրագործել։ Այդ հարցերը անորոշ են ոչ միայն ընտրողների, այլև քաղաքագետների համար։ Օրվա գլխավոր թեման։ Եթե Հայաստանում քաղաքակիրթ քաղաքական միջավայր լիներ, ապա կուսակցություններն ու դաշինքները կստեղծվեին գաղափարների շուրջ, քաղաքական ուժերի նպատակն ըստ մասնագետների միայն խորհրդարանում հայտնվելն է։ Բոլորի անունը ես կարող եմ դնել այսպես ֆսևդոլիբերալ կուսակցություններ, ինչի համար ֆսևդոլիբերալ, այսինքն միայն նրանց ցանկությունը նյութական ցանկություններն են, ինչ որ ձևով ինչ որ մի բան պոկելու։ Այսինքն պայքարը գնում է հիմնականում կոռուպցիոն լծակների համար։ Գաղափարախոսություն ընտրելու ու այն առաջ տանելու փոխարեն կուսակցությունները մտածում են միայն շատ ձայն հավաքելու մասին։ Բոլորը ես կարծում եմ, որ ասելու են հետևյալն է. Ղարաբաղի պատերազմում կհաղթենք, ուրեմն սոցիալական խնդիրները կլուծենք, աշխատավարձերը կբարձրացնենք, թոշակները կբարձրացնենք, աշխատատեղեր կստեղծենք, բայց բացարձակ դրա համար հիմքեր չկա։ Բոլոր կուսակցությունները ըստ մասնագետների հավասար են ու աշխատում են մեկ բանի համար՝ վերարտադրել գործող իշխանությունը։ Տկարակը ծրագիրն է, եւ այնպիսի ծրագիր, որը պարզ հստակ հակադրվում է այս երևույթին, այսինքն անհամաձայնություն հայտնողների ծրագիրն է։ Գոյություն ունի նման բան։ Ոչինչ չունի։ Պարզ է, որ իշխանությունը կվերարտադրվի, որովհետև ամեն ինչ արվում է դրա համար,
Այո, եւ եթե նույնիսկ այս անդիմադիրները գան իշխանության, ըստ էության սրանք իշխանության ռեպլիկան են, իշխանության կրկնօրինակն են։ Գալիք ընտրություններում ոչ մի փոփոխություն ակնկալել քաղաքագետները խորհուրդ չեն տալիս, ամեն ինչ նույնն է, միայն մեթոդներն են փոխվել։ Ես կարծում եմ, օրինակ այս անգամ կարող է անդրակեցիկները ավելի քիչ լինեն քվեարկության ժամանակ, բայց այս ամբողջ պրոցեսը կեղծ անդիմություն ստեղծելը, կեղծ անդիմություններ ստեղծելը, սա արդեն իսկ ընտրակեցիկ է։ Ընդհանրապես այլասերվել է ընտրական պրոցեսը։ Եթե ժամանակին գոնե մենք կարող էինք հենց կիսկատակտես լուրջ խոսենք կուսակցությունների մասին, կուսակցությունների մասնակցության, ասելով որ բայց ոնց է ծրագիր չունեն, այս չունեն կամ համոզիչ չի, ես ընդհանրապես կուսակցությունների մասին խոսել անիմաստ բան է դարձել։ Երկրում փոփոխություններ ակնկալելու համար մասնագետների պնդմամբ ոչ թե դեմքերի ու դիրքերի փոփոխություններ, այլ համակարգային խորը փոփոխություններ են անհրաժեշտ։ Երբ քաղաքական գործիչներն ասում են, որ իրենց համար կարևոր չէ գաղափարախոսությունը և ծրագիրը, այսօր իրենց նպատակն է ազգը փրկելը և երկիրը այս վիճակից հանելը, դա նշանակում է, որ նրանք պարզապես ուզում են պատգամավոր դառնալ։ Մարդիկ, ովքեր թեկուզ մեկ գումարման ընթացքում եղել են պատգամավոր, չեն պատկերացնում, թե ինչպես կարելի է ապրել առանց մանդատի։ Բայց իրենց այդ ցանկությունը նրանք քողարկում են երկրի և ազգի մասին խոսակցություններով։ Պատահական չէ, որ երկու դաշինքները մեզանում կրում են մարդկանց, անհատների անունները, ինչպես ընդունված է ասել, լայն կոնսոլիդացիան տեղի ունենում անձի, իսկ ավելի շուտ նրա փողերի շուրջ։ Ժողովրդի մատից փուշ հանելու համար պետք է արդյոք բարձրացնել կամ իջեցնել հարկերը, անհրաժեշտ է արդյոք փոզիչումների գալ Արցախի հարցում, և եթե պետք է, ապա ինչպիսի փոզիչումների են իրենք պատրաստ, և վերջապես պետք է արդյոք մնալ ԵՏՄ-ում, թե դուրս գալ այդ միությունից, այդ ամենը անհայտ է։ Իհարկե դժվար է պատկերացնել, որ Մհեր Սեթրակյանը կամ Առաքել Մովսիսյանը կփորձեն պատասխանել այդ հարցերին, բայց անգամ այն քաղաքական գործիչները, որոնք ունեն պատշաճ կրթական ցենս, նրանք նույնպես խուսափում են այդ հարցերից, հավանաբար նրանք կարծում են, որ ժողովուրդը ավելի լավ կընկալի իր մատից փուշ հանելու խոստումը, համել մտածում են, որ պետք չի ծանրաբեռնել մարդկանց ուղեղները բարդ եզրույթներով։ Ամեկ լուսի զրուցակիցն է Հոյիդա Գերագույն Մարմնի անդամ Իշխան Սաղաթելյանը։ Պարոն Սաղաթելյան, ոչ բոլոր կուսակցություններին եմ այդ հարցը տալի, բայց դաշնակցությանը կարող եմ տալ։ Ինչպիսի արժեքային համակարգով, ինչպիսի գաղափարախոսությամբ է դաշնակցությունը գնում ընտրությունների։ Դաշնակցությունը ընտրություններին գնում է իր գաղափարախոսությամբ, որ հայտնի ողջ հասարակությանը։ Մենք 126 տարի դավանել ենք այդ գաղափարախոսությանը և այդ արժեքներին, ու ներկայացնելու ենք մեր առաջարկությունները, տեսակետները, այն տեսլականը, որը պատկերացնում ենք առաջիկայում մեր երկրի զարգացման համար։ Ամենակարևորը մեր ծրագրերը լինելու են հստակ, պարզաբանված, հիմնավորված, որոնք փորձելու ենք ներկայացնել լայնորեն մեր հասարակությանը։ Այդ արժեքների մասին, հա, հասկանում եմ, որ մեկ րոպեում չեք կարող պատասխանել, պարզապես 2-3 նախադասությամբ։ Եթե փորձեմ շատ կարճ, հայաղափոխական դաշնակցությունը ազգային կուսակցություն է, որի համար կան մի շարք առաջնահերթություններ, Արցախի հիմնախնդիրը, հայ-թուրքական հարաբերությունների, հայդատի խնդիրը։ Մենք մեր ծրագրի հիմնական կետը ազատ անկախ միացյալ Հայաստան ունենալն է։ Բնականաբար այդ ամենին կարող ենք հասնել առողջ, ուժեղ տնտեսություն, հզոր պետություն ունենալու պարագայում։ Դուք 25 տարի ձեր ուսակցությունը պնդում էր, որ լինի խորհրդանական համակարգ և լինի համամասնական ընտրություն, և ձեր ուզածը կարծես թե եղավ։ Հիմա դուք հավատում եք, որ այս ընտրությունը կլինի իսկապես գաղափարական ծրագրային ընտրություն։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի լինի գաղափարական ընտրություն և քաղաքական ընտրություն։ Չնայած շատերը փորձելու են ամեն ինչ անել, որպեսզի քաղաքական ընտրություն չլինի, իսկ մենք հավատում ենք, որ սա Հայաստանի նորանկախ պատմության մեջ պետք է լինի ամենաքաղաքական ընտրությունը։ Այո, սա մեր 25 տարվա պայքարի արդյունքում տեղ ունեցավ սահմանադրական բարեփոխումները, և մենք համարում ենք, որ սա շատ լավ սկիզբը բարեփոխումներ իրականացնելու համար։ Ռեյտինգային մասը, հա, այդ ընտրությունների, դա չի խանգարի այդ գաղափարական ընտրություններին։ Ունենք այդ մտահոգությունը, անկեղծ ունենք այդ մտահոգությունը, և մենք նորից ենք կրկնում, ամեն ինչ անելու ենք, որ սա լինի ոչ թե Բաքի, գյուղի, թաղամասի ընտրություն, այլ քաղաքական ընտրություն։
Դուք անձամբ դուք եք մասնակցել այդ ռեյտինգային։ Ես եւս մտադրություն ունեմ առաջադրվել։ Եթե գաղտնիք չի, որ Գեղարքունիքի մարզ։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Իմ զրուցակիցներ հոյդագերագույն մարմնի անդամ Իշխան Սաղաթելյանը։ Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, թե ինչ քաղաքական գործիքներ են կիրառելու պատգամավորության տեխնացուները։ Մեր ավանդական ճաշատեսակը այդ ցանկում է։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը։Բա ինչ անենք, ես քաղաքական բովանդակությունը տանենք դարակներում պահենք, գնանք կոնֆետ, բրինց, լիմոնադ, տոլմայի ֆարշ, վերցնենք, գնանք ընտրողների մոտ, ավելի լավ է փող տաք, ճիշտ է, դուք գիտեք, երևի ձեր պրակտիկան շնորհակալություն, որ կիսեցիք հերթական անգամ։ Սիդիմ զաստալում, մամը գատովիտ դոլմա, դիլովիտ դոլմա։ Нет. Потому что у вас не умеют готовить дома.